Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ և դիտորդներ, ես այսօր ուզում եմ պատրաստել փափուկ, շատ համեղ, խրթխրթան, շոկոլադե միջուկով կրուասաններ։ Մինչ տեսանյութին անցնելը կխնդրեի, որ բաժանորդագրվեիք իմ ալիքին, սեղմեիք զանգակի կոճակը, որպեսզի դիտեիք իմ բոլոր տեսանյութերը և հավանեիք իմ բոլոր տեսանյութերը, և նաև մեկնաբանությունների դաշտում գրեիք ձեր կարծիքը իմ նորաստեղծ ալիքի մասին և իհարկե նաև իմ բաղադրատոմսերի մասին։ Շատ շնորհակալ կլինեմ ձեզանից բոլորիցդ։ Կրուասանները պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ալյուր 500 գրամ, ջուր 150 մլ, խմորիչ 15 գրամ, աղ, կաթ 100 մլ, շաքարավազ 50 գրամ, կարագ 400 գրամ, 100 գրամը օգտագործելու ենք խմորը հունցելու ժամանակ, 300 գրամը սառեցնելու ենք և նաև ձու։ Տարայի մեջ լցնում ենք ջուրը, կաթը, խմորիչը, խառնում ենք, ավելացնում ենք շաքարավազի կեսը, այդ ամենը միասին խառնում ենք։ Իդեպ ասեմ, որ շատ կարևոր է, որ կաթը և ջուրը լինեն գոլ վիճակում, եթե սառը լինեն, ապա մեր խմորիչը չի լուծվի։ Դա շատ կարևոր է, այն դնում ենք մի կողմ, որպեսզի հասունանա։ Առանձին տարայի մեջ քիչ-քիչ լցնում ենք ալյուրը։ Ավելացնում ենք մնացած շաքարավազի կեսը, աղ ենք անում, այդ ամենը միասին խառնում ենք։ Ահա խմորիչը հասունացել է և ես այն քիչ-քիչ կավելացնեմ ալյուրային զանգվածին։ Հետո, երբ որ տեսնում ենք, որ այն արդեն պնդացել է, սկսում ենք ձեռքերով հունցել, իհարկե քիչ-քիչ ավելացնելով խմորիչային զանգվածը։ Սիրելիներս, մեկնաբանությունների դաշտում գրեք, թե ինչպիսի եղանակ էր ձեր քաղաքում։ Այսօր իմ քաղաքում շատ վատ եղանակ էր, սառը եղանակ էր, իսկ ես սիրում եմ շոգ արևային եղանակ։ Այդ իսկ պատճառով այսօր տնից դուրս չեմ եկել ընդհանրապես։ Այդ եղանակներին նախընտրում եմ տանը մնալ, տանը հանգստանալ։ Իսկ հիմա քիչ-քիչ ավելացնում ենք կարագը և շարունակում ենք հունցել։ Աշխատում ենք շատ ալյուր չավելացնել, որպեսզի ստանանք փափուկ, էլաստիկ և ձեռքերին չկպնող խմոր։ Սիրելիներս, խնդրում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, դիտեք իմ բոլոր տեսանյութերը, հավանեք և տարածեք իմ բոլոր տեսանյութերը։ Ահա այսպիսի էլաստիկ ձեռքերին չկպնող խմոր պետք է ստանանք։ Այն դնում ենք տոպրակի մեջը և տեղափոխում սառնարանը մոտավորապես 4 ժամ։ Կարող եք նաև 1 գիշեր թողնել սառնարանում։ Իսկ հիմա վերցնում եմ յուղաթուղթը և վրան դնում եմ 300 գրամ կարագը, տալով քառակուսու ձև։
Այն ծածկում եմ յուղաթուղթով և գրտնակով հարթեցնում եմ։ Եվ դնում ենք սառնարանը մոտավորապես 1 ժամ։ 1 ժամ հետո խմորը և կարագը հանում ենք սառնարանից։ Ահա տեսեք, թե ինչպիսի ընտիր խմոր եմ ես ստացել։ Սեղանի վրա ալյուր ենք ցանում և գրտնակով բացում ենք խմորը։ Խմորը բացելուց հետո խմորի մի մասի վրա դնում ենք կարագը, հաջորդ մասը վրա ենք բերում։ Ծայրերը կպցնում ենք իրար։ Եվ գրտնակում ենք, որպեսզի կարագը տարածվի խմորով մեկ։ Եվ խմորը ծալում ենք այնպես, ինչպես ես ցույց եմ տալիս տեսանյութում։ Վրայից նորից գրտնակում ենք։ Մյուս մասը վրա ենք բերում, դնում ենք թափանցիկ տոպրակի մեջը և տեղափոխում ենք սառնարանը մոտավորապես 1 ժամ։ Մեկ ժամ հետո հանում ենք սառնարանից և գրտնակով բացում ենք խմորը։ Գրտնակով բացում ենք խմորը։ Անհավասար ծայրերը հեռացնում ենք և հատուկ պիցցայի դանակով խմորը բաժանում ենք 12 եռանկյունաձև մասի։
Եռանկյունաձև խմորների վերևից մի քիչ կտրում ենք, իսկ հիմա վրան դնում ենք շոկոլադե կրեմը, որը ես ինքս եմ պատրաստել։ Այս կրեմի պատրաստման տեսանյութը կա իմ ալիքում, ես այն անպայման կտեղադրեմ տեսանյութի ներքևում։ Այն փաթաթում ենք, տալով կրուասանի տեսք։ Եվ դնում ենք յուղաթուղթով ծածկված ջեռոցի տապակի վրա։ Այս կրուասանները կարող եք պատրաստել նաև առանց միջուկի, դա կախված է ձեր նախընտրությունից։ Կրուասանները ծածկում ենք խոհանոցային սրբիչով և թողնում ենք այդպես մոտավորապես 1 ժամ։ Իսկ հիմա դեղնուցի վրա լցնում ենք 1 ճաշի գդալ կաթ, որպեսզի կարողանանք քսել կրուասանների վրա։ Ձուն խոհանոցային վրձնի միջոցով քսում ենք կրուասանների վրա և դնում ենք նախապես 200 աստիճանի տակ տաքացրած ջեռոցը մոտավորապես 10 րոպե։ Հետո իջացնում ենք ջերմաստիճանը 180 աստիճանի տակ և թխում ենք ընդամենը 15 րոպե։ Սիրելիներս, ահա կրուասանները պատրաստ են, այն շատ փափուկ և խրթխրթան է ստացվել, այն կարող եք պատրաստել նաև առանց միջուկի, պարզապես դասական տարբերակը, դա նորից եմ կրկնում, կախված է ձեր նախընտրությունից, շնորհակալություն իմ տեսանյութերը դիտելու համար, առայժմ մինչ հանդիպում հաջորդ տեսանյութում։